Լրատվական ռադիոն ներկայացնում է դեպքեր եղան, երբ որ իրանցի գիտնականներ հենց Իրանում զոհվեցին մահապորձի պատճառով կամ սպանության պատճառով, այսինքն հաջողված մահապորձեր էր, եւ ակնհայտորեն իսրայելական մատախառն է այստեղ։ Այստեղ ամերիկան հաջողվեց լուծել իր համար կարևոր խնդիր, հեռու պահել Իրանին ատոմային զենքից, այստեղ ամերիկան իր շահերի համար ապահովում, ոչ թե իսրայելի համար, բայց քանի որ այդ շահերը համընկնում են իսրայելի շահերին, որտեղ առաջի թիրախը լինելու է իսրայելը եւ Սաուդյան Արաբիան եւ չգիտեմ Կատարը, մի շարք այլ մրցակից երկրներ Իրանի համար, այդ բոլոր շահերը համընկնում է։ Հետեւաբար այ հենց իմ նշած այդ երկրների մեջ տեսեք այսօրվա իրավիճակում Սաուդյան Արաբիան, որը ծայրահեղորեն հակաիսրայելական է եղել, եւ Իսրայելը միացած են Իրանի դեմ։ Ինչու? Հենց այդ ձև կա ընդհանուր վտանգ։ Ընդհանուր վտանգ կա հենց դրա համար տեղի ունենում։ Այստեղ նաեւ պիտի դիտարկել Իրանի պարագային, որ Իրանը լինելով շիա երկիր, բնականաբար հակասության մեջ է մտնում սունի իսլամի հետ եւ նրա երկու, ասենք, առաջնորդության հավակնորդների հետ, մեկը Թուրքիան է, մյուսը Սաուդյան Արաբիան։ Սաուդյան Արաբիան որպես շիա իսլամի հոգևոր կենտրոնների խնամակալ, քանի որ գիտենք Մեքան, Մեդինա Սաուդյան Արաբիայում է, իրեն համարում է, որ ինքը պիտի լինի իսլամական առաջնորդը երկրի, եւ դրա համար բավականին ֆինանսական միջոցներ ունի, բայց ինքը չունի բավարար մարդկային ռեսուրսներ, չունի ինքնուրույն տնտեսություն, տեխնոլոգիա, հիմնականում այսինքն գալիս են, ծակում են, հանում են նավթն ու գազը, տանում են, իրան փող են տալի։ Սաուդյան Արաբիան մենց մեծ բենզալցակայան, հա, ուրիշ ոչինչ, այսինքն Թուրքիան այդ առումով մի փոքր ավելի տարբերվում է իր տնտեսությունը։ Թուրքիան կարողացել է համատաբար ստեղծել որոշակի տնտեսություն, ճիշտ այլ արևմտյան տեխնոլոգիաների վրա, ամենի, բայց ինքը է ստեղծել։ Այդ դրա համար Էրդողանը փորձում է հանդես գալ որպես իսլամական առաջնորդ, եւ քանի որ չունի կրոնական առումով այդ առավելությունը, ինչ որ Սաուդյան Արաբիան ունի, այսինքն այդ սրբավայրեր, բան, իրենք փորձում են ավելի ծայրահեղ լինել իսրայելի նկատմամբ, եւ ի՞նչ մեք տարիներ առաջ այդ Մավի Մարմարա նավի հետ կապված այդ խնդիրները, տարբեր հայտարարություններ, գիտեք, այս վերջի ուսումնասիրությունները, վիճակագրությունը Թուրքիայում ցույց տվեցին, ժողովրդի մեջ կատարած, որ երկիրն եք համարում թիվ 1 թշնամի երկիրը Թուրքիայի համար, առաջինը Միացյալ Նահանգներն էին, երկրորդը Իսրայելը։ Այսինքն ինչքան էլ պետությունը փորձի երկու պետություններ լեզու գտնել, ժողովրդի մեջ այդ բանը կա, բայց այստեղ հետաքրքիրը որն է, երրորդը Բրիտանիան, չորրորդը Ֆրանսիան, հինգերորդը Հայաստանը, այսինքն Հայաստանը իսկ առաջ չկար։ Ես միշտ հետևում եմ նման հարցումներին, Հայաստանը այսօր Թուրքիայի կողմից դիտարկվում է որպես հինգերորդ խնդրարույց երկիր իրենց համար։ Հետաքրքիր է, որ թեև որոշակի լարվածություն կա Հունաստանի դեմ, Հունաստանը ընդյակի մեջ չի մտնում, Ռուսաստանը չկա, մի ժամանակ Ռուսաստանն էր համարվում թշնամի երկրների մեջ, եւ Ռուսաստանը չկա։ Ասածը այն է, որ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։